Ժողովուրդ ջան, բարև ձեզ բոլորին։ Եթեր եմ մտել ոչ պլանավորված, բայց ինձ թվում է դեռ քնած չեք։ Մտեք, համեցեք, հյուրեր ենք ունենալու։ Բարև բոլորին։ Ահա։ Բարի երեկո, բարի երեկո։ Ժողովուրդ ջան, անակնկալ։ Так, ձայնը ստուգեցինք։ Տեսնենք Էդվինը կարա մտնի։ Ահա, Էդվի ջան, մտանք։ Բարի երեկո։ Բոլորին բարևներս, ողջույն եղբայրս։ Ինձ թվում է մեր ժողովրդի համար սա անակնկալ է։ Ժողովուրդ ջան, ես ու Էդվինը զրուցում էինք, մտածեցինք մտնենք, ոնց որ ասում է, կое-что объявить, հայտարարություն ունենք։ Էդվին ջան, միջև հայտարարությունս անելս մի բան էլ անցավ մտքովս։ Հիմա քո համար սյուրպրիզ կլինի, եղբայր։ Ժողովուրդ ջան, ուրեմն նախ առաջին ուզում եմ հայտարարեմ, որ ես ու Էդվինը վաղը կունենանք եթեր։ Ես հրավիրում եմ բոլորիդ, եկեք մասնակցենք, շատ հետաքրքիր եթեր կլինի։ Նախ մի քիչ կխոսենք քաղաքականությունից, մի քիչ կխոսենք հոգեբանությունից, մի քիչ կսկսենք մեր վիճակի մասին կխոսենք։ Հա, ինձ թվում է, երբ որ ասում ենք, խոսում ենք, կիսվում ենք, ավելի հեշտ ենք ամեն ինչը տանում, ավելի հասկանալի է լինում բոլորիս համար, բայց հիմնական նպատակը սեն է, որ դուք լսեք Էդվինին, որովհետև ինձ շատ է դուր գալիս մեր հայրենակիցի մտքերը, արտահայտվելու ձևը, բացատրելու ձևը, իրոք Էդվին ջան, լուրջ եմ ասում, շատ է ինձ դուր գալիս, շատ հանգիստ, մանրակրկիտ, ոնց որ ասում ամեն ինչ բացատրում ես այդքան համբերություն չունեմ, լուրջ եմ ասում, ես ինձ շատ եմ հավաքում, որ համբերատար ամեն ինչ բացատրեմ, խոստովանում եմ, հա, բայց գիտես Էդվին ջան, միջև եթեր մտնելը Գիտես ինչ անցավ մտքովս։ Մի հատ առաջարկ ունեմ, sense ոնց որ ասում եմ, официально хочу предложить հենց прямой эфирով, ուղիղ եթերով։ Ինչի ես ու դու չանենք շաբաթը մեկ անգամ ուղիղ եթեր միասին։ Անուն էլ դնենք հաճելի երեկոյ։ Առանց կոնյակի, Այդ կոնյակ ասացիր, հիշեցի, մի հատ գնամ խմիչ վերցնեմ, բայց իհարկե առանց ալկոգոլնի։ Թե փոխարեն կոնյակ։ Բայց ֆորմատը իհարկե հետաքրքիր է, Մերի ջան, եթե Այո։ ասենք շաբաթական ասենք կարանք այդ ֆորմատով եթեր դուրս գանք ու ասենք շաբաթվա նորությունների մասին, Այո, քաղաքական թե ինչու ամփոփենք։ ոչ մնացած նորություններով ամփոփենք եւ դրա մասին խոսանք։ Ես մեկ-մեկ դուրս եմ գալիս, եթեր ինձ ավելի հաճելի է լինում, որ ինչ որ մեկը կա ինձ պատասխանում է, կամ խոսքի ես իմ կարծիքն եմ ասում, դուք ո կարծիքն ես ասում, տարբեր տեսակետները միշտ էլ հետաքրքիր է։ Անգամ կարող է պատահի ինչ որ մի հարցում մենք չհամաձայնվենք, հավատա դա ավելի հետաքրքիր կլինի, որովհետև մի քանի կարծիք որ հնչում է եթերում, դա շատ հետաքրքիր է։ Առաջ մենք տենց եթերներ անում էինք, մի հատ լավ ընկեր ունեմ, ինքը հիմա դրանով չի զբաղվում, ոնց ասեմ, եթե ճիշտն ասեմ, բայց առաջ շատ հետաքրքիր էր։ Մենք անգամ 4 ժամով եթերներ էինք անում, ու մարդիկ 4 ժամ նստում նայում էին։ Իրանց հետաքրքիր էր։ Իհարկե մենք 4 ժամ չենք անի, կոնկրետ կորոշենք ինչ թեմաներ է։ Ժողովուրդն էլ կգրի ինչ թեմայի մասին են ուզում լսեն։ Մենք մեր կարծիքները դուրս կգանք կասենք, բայց քանի որ արդեն իմ եթերում ես, իմ խոսքի լսարանը քեզ տրամադրված է, Էդվին ջան, ես ուզում եմ, որ դու մի քիչ, մի փոքր, ինչքան որ հարկ կհամարես, ներկայանաս։ Ով ես դու։ Խնդրեմ, Մերի ջան, միջև ներկայանալը մի փոքր սա էլ էին ուզում ասեին, շնորհակալ եմ, որ իմ եթերները նայում ես ու ուրախ եմ, որ
դուրդ եկելա ձևը եւ թեմաները ես պիտի ասեմ սրա մասին միջև էսել եմ ասել ռոմանը որ մեզ միացրել էր ես քո հետ եթերները հետևում եմ որովհետեւ դու շատ սուր միտք ունես ու լոգիկայի մեջ ես խոսում եւ այն թեմաները որը ընտրում ես իսկապես համ ակտուալ է համ էլ պետք է ժողովրդին այդ մոմենտին ես շնորհակալ եմ քեզանից որ հայ ազգի համար եւ ընդհանրապես քո հետևորդներին եւ ինձ, որը հետևորդների մեջ է, այտենց ուրախանացնում ես եւ ճիշտ ձևով բացատրում ես այն բաները, որ մենք պետք է իմանանք։ Ես շատ մեծ կարծիք ունեմ հայերի մասին, ընդհանրապես մեր ազգի, բայց մեր կին արմատների մասին շատ մեծ կարծիքներ ունեմ, որովհետեւ պոտենցիալ հայ կնանիքի միշտ թաքցված ա եղել ու սեղմած ա եղել։ Մենք մի քիչ այտենց Օսմանական կայսրությունում 100-ամյակներ բնացած ազգ ենք, ասենց կին արմատին սեղմել են ներքև չեն թողել խոսալ խոհանոցից բացի ու հիմա ես շատ ուրախ եմ, որ այդ պոտենցիալը մենք տեսնում ենք, այն ուղեղի միտքը, որ ազգը ունի, որ 100% պետք է օգտագործվի ազգի զարգացմանը, օգտագործել ենք 50%, ասել ենք կնիկ ինչ գործ ունի այստեղ, գնա խոհանոց ու 50% ուղեղի աշխատանք է գնացել ու դա շատանում է եւ ոչ միայն ուղեղի աշխատանք սա էլ ասեմ այսօր տեսա մեր խաղաղապահ ուժերը Ղազախստան հասան եւ նկարների մեջ տեսա որ առյուծ մի կին եւ ինչի ասենք մենք ասում ենք մեր տղաներին խաղաղ ծառայություն բարձրադին չի տղաներին մեր հզորներին ընդհանրապես աղջիկներին եւ տղաներին դա այդպես իսկ ինչ վերաբերվում է իմ առումով ես Էդվին Մարտիրոսյանն եմ ապրում եմ Հոլանդիայի հյուսիսում Խրոնինգեն քաղաքում երկար տարիներ այստեղ եմ ապրել այստեղ եմ մեծացել ասենց ասեմ ուսումս կրթությունը այստեղ եմ ավարտել այստեղ եմ ստացել մասնագիտությամբ իրավաբան եմ աշխատում եմ աշխատավորների միության օրգանիզացիայում որպես կառավարիչ Խրոնինգեն նահանգի բոլոր աշխատավորները իմ պարտավորության եւ պաշտպանության տակ են ընկնում եւ ճիշտն ասած պատերազմի ժամանակ ավելի շատ ակտիվացա հայկական հարցում եւ գործում եւ պատերազմից հետո եթերներ եմ անում երբեմն միառժամանակ իմ երկիր կազմակերպության դա նորաստեղծ կազմակերպություն է Եվրոպայում հայկական եւ Հայաստանի հայի կյանքը բարելավման համար նախագահն եմ իմ երկիր կազմակերպության Ինչով է զբաղվում զբաղվում է բարեգործական պրոյեկտներով որոնք նպատակ ունեն որպեսզի Հայաստանի հայի կյանքը բարելավեն իհարկե դա որպես սփյուռքի ներկայացուցիչ փոքրիկ մի մասի մենք նույնպես կապում ենք սփյուռքը եւ Հայաստանի բնակչությանը իրար հետ որովհետեւ մեր կարծիքով իմ կարծիքով հայ ազգի Հայաստանում բնակվող հայ ազգի ամենաուժեղ զինակիցը եւ բարեկամը դա սփյուռքի հայն է որը անշահ կարող է գա օգնի մենակ այն փաստի համար որ Հայաստանի հայը հայ է եւ պետքա ամեն ինչ անենք որպեսզի Հայաստանի հայը լավ ապրի իմ կարծիքով սա իմ կարծիքն է ասենք ինչ որ շատ լայն տարածում դեռ չունի բայց իմ կարծիքով համայն հայության դժբախտությունը կվերջանա այն ժամանակ երբ որ Հայաստանի հայը սկսի լավ ապրել որ Հայաստանի հային բոլոր դրսի հայերը սկսեն նախանձել որ մենք գնանք դեսպանատուն ասենք ուզում ենք մենք էլ գնանք Հայաստան ապրենք դեսպանատնից ասեն 3 տարի հերթ կա պետքա 3 տարի սպասես այդ Հայաստանի համար պետքա մենք աշխատանք տանենք որ Հայաստանի հայը լավ ապրի աշխարհի բոլոր հայերից ես շատ տեղեր եմ եղել ինքս իմիջիալոց ծնվել մեծացել եմ առաջի քանի տարին Պարսկաստանում մեր հայերը բոլոր տեղերում լավ են ապրում քչից շատից բայց ամեն ինչ ունեն թեկուզ Պարսկաստանում մուսուլմանական երկրում մենք լավ կյանք ենք ունեցել բայց արյուտես հայը իր երկրում չի կարողանում լավ ապրի ու դա մի հատ մեծ դժբախտություն է երբ մենք դա կփոխենք մեր ապագան դեպի լավը համայն հայության
ու այդ կոչերը որ անում են ես շատ եմ լսում էլի ինչի չեք գալի վերադառնում Հայաստան կամ այնտեղ կոչ են անում Սփյուռքից որ Հայաստանում 100 հատ երեխա ունեցեք ամեն մի ընտանիք պիտի մինիմալ 20 հատ ունենա այդ կոչերի փոխարեն այդ կոչերը թողելի անեն լավ է բայց այդ կողից աշխատանք տանենք որ այդ Հայաստան գալացողը ուզենա ոչ թե թասիբի գցես կամ զորես որ Հայաստան գնա իսկ այն Հայաստանի հայն էլ որ ուզենա երեխա ունենա ոչ թե զորով ասես գնա երեխա բեր երեխան բերում է երեխան սոված է ասես դու ինչ ծնող ես երեխուն չես կարող պահես հասկանում ես Այսինքն նկատի ունես որ ապագան պետքա տեսնեն որպեսզի ուզենան ունենան երեխայի ապագան պետք է վստահ տեսնեն որպեսզի բալիկներ ապագան ունենան պետքա տեսնեն մեկ այն որ ասում է հավեսն էլ պետք է ունենան ասենք կյանքից պետք է հասկանում ես ես այդտեղ հոլանդացուն նայում եմ ու միշտ մտածում եմ երկու բան բարի ձևով նախանձում եմ որովհետև ինչ որ միտեղ ես էլ եմ հոլանդացի հոլանդերն եմ մտածում ասենք սիրում եմ այս երկիրը ժողովուրդը երկրորդն էլ միշտ մտածում եմ ինչի հոլանդացին պիտի լավ ապրի եւ Հայաստանի հայը վատ ասենք ես ոչ մի տարբերություն չեմ տեսնում այն բանը որ հայերը իսկապես հələ միացնեի հայերին արին այ հələ մեզ իմ ընկերներին իմ շրջապատին ընդհանրապես հայերին արիստեղ նային դες ինչ լավ բոլորը լավ գործի ուղեղի աշխատանք թեկուզ ֆիզիկապես սպորտսմեններ ունենք բաներ սա լավ իրաց դրսևորում են ինչու այստեղ այո այնտեղ ոչ Էդվին ջան բոլորին է այդ հարցը հուզում որ հայը ամեն երկրում հաջողվում է բացի սեփական երկրում Բացի սեփական, այդ հարցը բոլորին է հուզում։ Այդ հարցի պատասխանն էլ եմ ես գտել, բայց այս եթերը շատ երկարի, եթե դրա մասին խոսանք, դա սոցիոլոգիական եւ հոգեբանական եւ ինչի՞ չէ բիոլոգիայով այդ բնական գենետիկայի հարցը, որի մասին այո մի հատ ընդհանուր եթեր կարելի է դրան տրամադրել։ Մենք հենց այդպիսի եթերներ կանենք Էդվին ջան, որովհետև քաղաքականությունը մեր Facebook տիրույթում շատ է։ Ուստի մեզ պետք է մի քիչ նաև ավելացնել հոգեբանական նյութեր, ասենց ասեմ։ Մենք պետք է օգնենք մեր ժողովրդին, ես այդպես եմ գտնում, որպեսզի նրանք սովորեն յուրաքանչյուր նոր ինֆորմացիա ճիշտ ընկալել, համենայն դեպս փորձել սովորել թեթև տանել, հա, կամ գոնե համբերատար սպասել, մինչև բացահայտվի, մինչև պատասխան տվողներ լինեն, այսինքն ես ուզում եմ, որ իմ ազգը չշտապի, սովորի չշտապել, քար նետել, կապ չունի դա կառավարության կողմ կլինի կամ ինչ որ մի մարդու անձի նկատմամբ կլինի առավել եւս կառավարության, որովհետեւ այդ կառավարությունը իրոք ջանքեր է թափում, իրոք մեծ գործեր է անում։ Մենք ես ու դու կարող ենք նաեւ այդ եթերներին այդ մեծ արած գործերի մասին էլ խոսենք, որովհետեւ դրա մասին շատ քիչ է ասվում։ Լավ նյութերը ես 5 խմբի admin եմ, լավ նյութերը շատ վատ են կիսում։ Եթե ես դուրս գամ եթեր մի երկու հայհոյանք տամ, էդի ավելի շատ կկիսվեմ։ Քացն է որ դուրս գամ, ասեմ երկու դպրոց է բացել։ Հիմա էտա, ասեմ խի, ես գիտեմ պատճառը ինչումն է, որովհետև մեր ժողովուրդը երկար ժամանակ ճնշված է եղել, այդ նեգատիվի մեջ ապրել է, այդ վրեժի ծարավը իր մեջ է, հասկանում ես, որ հանկարծ դուրս եմ գալիս, ինչ որ մի երկու պորտատեղադրում շատ կոպիտ եմ ասում, անում եմ, 3000 լայքը обеспечено ոնց էր ասում։ Բայց եթե դուրս գամ հանգիստ ինչ որ եթեր անեմ, չեմ խոստանում, որ 3000 լայք կլինի, վստահ չեմ, որովհետև այն որ ասում եմ, սենսացիա, կարաու, պալունդրա, այդպես բաները շատ է կիսվում, որովհետև նորից եմ կրկնում, մեր ժողովուրդը այդ վրեժի սովով է ապրում հիմա ներկա պահին, ու չգիտես խի, բոլորը մտածում են, раз уж революция, значит, должны быть трупы, հասկանում ես չէ, ինչի մասին եմ խոսում, հա, ես ուզում եմ, որ ոնց որ պարոն Փաշինյանը ասեց, հեղափոխություն լինի նաև մտքի, սրտի, հոգու, վերաբերմունքի, ես ուզում եմ առաջինը վերաբերմունքի լինի, բայց որ վերաբերմունքը փոխվի, պետք է իրոք մարդու գիտակցությունը մի քիչ ավելի պարզանա։ Ես ուզում եմ, որ մեր ազգը հասկանա, որ նեգատիվի մեջ երբեք պարզ բան չես տեսնի,
երբեք չես տեսնի ամբողջ նկարը, քանի որ դու վրեժով ես լցված, դու նենգությամբ ես լցված, դու չես տեսնի པարզ ոչ ճանապարհը դեպի լավ կյանք, ոչ էլ լավ բանը կտեսնես կամ ուշադրություն կդարձնես, էլի։ Բայց Էդվին ջան, մի քիչ համեստություն արեցիր քո անձնականի պահով։ Ես մի անգամ մի հատ նյութ տեսա, ավելի շուտ ռեկլամնի աֆիշա տեսա քո էջում, որ դու սպորտով ես զբաղվում։ Այո, դա Պրոֆեսիոնալ։ այդպես է, պրոֆեսիոնալ այո։ Մերի ջան, Ահա։ ես 5 տարեկան հասակից, այսինքն 30-35 տարի է զբաղվում եմ արևելյան մարզաձևերով։ Երկու եղբայրներս բոքսով են զբաղվել, հայրս զբաղվել է բոքսով, ուսանող տարիներին եւ ասենք այդ ընտանիքի մեջ եղել է։ Ես այտենց փոքր ժամանակվանից տարբեր սպորտներով զբաղվել եմ եւ վերջի 20 տարին, ասենք ավելի պրոֆեսիոնալ, kickbox, արևելյան այդ մարզաձևերից Ես էլ եմ պարապ։ Aikido, հա, MMA-ով եւ պրոֆեսիոնալ ձևով իհարկե ես 28 պրոֆեսիոնալ, մեր մոտ ասում են A կլասը մարտեր ունեմ եւ դեռ ձեռնոցներս չեմ կախել պատից, ինչպես հոլանդացիք ասում են, դեռ մի կոնտրակտով մի հատ էլ ունեմ մարտ, որը տեղի կունենա հունիս ամսվա, որը պետքա ընդհանրապես դեկտեմբերին լիներ, բայց կորոնայի առումով տեղափոխվեց այնտեղ։ Դե դա որ ասում արդեն սովորական է, ձեռի հետ անում եմ, երբ որ մարտ ունեմ 2-3 ամիս պարապում եմ, ամեն օր պարապմունքներ կա եւ մարտերը անում եմ։ Բայց դրա կողքից դասեր եմ տալիս, ամենամեծ մեր Հոլանդիայի հյուսիսում ամենամեծ սպորտ դպրոցում եւ աշակերտների թվով ամենամեծ դասընթացներն եմ տալիս, մոտավորապես 250 հատ աշակերտ ունեմ, 250-ից մոտավորապես 22-3 հատ էլի պրոֆեսիոնալ այտենց մարտիկներ, մի խոսքով առօրյաս, այո, այդպես սպորտով անպայման զբաղվում եմ։ Չի կարող այտենց լինի, որ ես շաբաթվա մեջ մինիմալ 3-4 անգամ սպորտով չզբաղվեմ։ Էդվին ջան, շնորհակալ եմ պատասխանի համար։ Ես ուզում եմ մեր ժողովրդի նորից բարևներս մեր փոխանցեմ, ասեմ ինչի համար ենք ես ու դու այստեղ, որովհետև շատերը տեղյակ չեն։ Ժողովուրդ ջան, ուրեմն ես ու Էդվինը որոշել ենք շաբաթը մեկ անգամ դուրս գալ եթեր, խոսել տարբեր թեմաներից, դա կլինի քաղաքական, հոգեբանական, դաստիարակչական, մենակ այս դաստիարակչական բառից չվիրավորվեք, սա զուտ ինֆորմացիա փոխանցելու ուսում, ինչ որ մի ուսուցում, որ մարդիկ ինչ որ մի տեղեկություն ստանան, թեկուզ փոքրիկ ինչ որ իրավաբանական, հա, սենց իրավունքի հետ կախված, որովհետև շատ անգամ շատ դեպքերում Էդվինը կարա հաստատի, որ մարդիկ այնպեսի բաներ են գրում, որ պարոն Փաշինյանը խիսենց չի անում, ախրում չեն հարցնում, որ պարոն Փաշինյանը արդյոք դրա իրավունքը ունի, թե ոչ։ Խոսքի օրինակ այսպեսի բաներ մենք կարող ենք նստել սենց զրուցել, այս երեկոյի անունը մենք կորոշենք ինչ դնենք, անգամ դուք էլ կարող եք մասնակցել, այս եթերի տակ կարող եք առաջարկները ձեր գրել, մեր երեկոն ինչպես անվանենք։ Հետաքրքիր բան է, թող Հա, առաջարկեն ժողովուրդ։ գրեք անունը ինչպես անվանենք այս հաղորդման, սենց ասեմ, եւ որը որ շատ լայքեր կհավաքի, մենք այդպես էլ կանվանենք այս երեկոները։ Շնորհակալ եմ բոլորիդ մաղթանքների եւ բարևների եւ շատ ջերմ բառերի համար։ Էդվին ջան, քո հասցեին շատ բարի բաներ են գրում, որի համար շատ ուրախ եմ։ Շնորհակալ եմ, շնորհակալ Այսինքն դուրս է գալիս, որ մեր ժողովուրդը քեզ լավ էլ ճանաչում, հա։ Բայց նենց կանենք, որ ավելի շատ ճանաչեն։ Մերի ջան, ստեղ մի հատ հանգամանք կա, տես ես ինքս որ ասում եմ, այս ու եթերները ոնց որ մի փոքր լյուբիցելսկի, այդ ռուսերեն ասած, այդ առումով եմ արել, այսինք ես YouTube-յան կանալ չունեմ, ես թեկուզ Instagram-յան sense այս մարտիրոսյան բանը չունեմ, բայց չէ, բանը այն է, որ այս վիդեոները, որը արվում է, ես ինքս զարմանքով եմ դիտում, որ ասենք ինչ որ մարդիկ վերցնում են եւ տարածում են իմ եթերները եւ այս վերջերս տեսա դիտումներ 110,000 անգամ դիտում, այնտեղ 120,000, այսինքն սա ես հասկանում եմ, որ շատ մարդիկ կան դիտում են, բայց
ես քո հետ համաձայն եմ, ավելի պրոֆեսիոնալ ձևով կարելի է այս հարցին նայել, որ ավելի ընկալելի եւ ավելի հասանելի լինել մարդկանց համար, այո։ Այո, նախ առաջինը Էդվին ջան, մարդիկ չեն սիրում երկար եթերներ, մենք կաշխատենք տեղավորվել մաքսիմում 40 րոպեի մեջ, որպեսզի ժողովրդին հետաքրքիր լինի, նաև ժամանակ կարողանան գտնեն այդ եթերը դիտելու։ Երկրորդը, ես շատ շնորհակալ եմ այդ YouTube-յան կանալներին, ներկայդրության բոլորի անունը չեմ շեշտի, որպեսզի այնպես չլինի ինչ որ մեկի մոռացել եմ, որպեսզի չնեղացնեմ, բայց ինձ ասեցին Մերի ջան, ինչի՞ չես դիմում, որ քո եթերները չդնեն, որպեսզի քո YouTube-յան ալիքը ավելի շուտ գործ տեսնի, ժողովուրդ հավաքի, լսարան հավաքի, ես ասեցի, որ ինձ համար ամենակարևորը այն է, որ մարդիկ լսեն, իրոք մեր ասածները, մեր մտքերը, ոնց ասեմ, ընդունեն կամ ինչ որ մի նորություն ենք տալիս, ինչ որ մի նրբություններ ենք ասում, որի մասին իրանք տեղյակ չեն, ինձ համար կարևորն է, որ իմաց կլսի, թե որտեղ կլսի, որ կանալում կլսի, արդեն կապ չունի, որ այդ կանալները դնում են, ես արդեն խոնարհվում եմ իրանց առաջ, շնորհակալ եմ, որովհետև դա նույնպես աջակցություն է, որպեսզի տարածվի մեր եթերները եւ ավելի շատ ժողովուրդ տեղյակ լինի, որովհետև երբեք չեմ մոռանա Ալեն Սիմոնյանի խոսքերը, որ ասում է մենք մտնում էինք գյուղերը, գյուղացին ասում է մեզնից ավելի լավ էր բացատրում, թե պատերազմի ժամանակ ինչ է տեղի ունեցել, այսինքն чисто юридически, հա, ինչ իրավունք ուներ Հայաստանը, ինչ իրավունք չուներ, Արցախը, то всё, այսինքն գյուղացին ամեն ինչ բացատրում էր, թե խի է ինքը աջակցում Փաշինյանին, ինչի է հավատում, որովհետև սես, նենց եւ այլն։ Ես նենց ուրախացա, որտեվ ես հասկանում եմ, որ դա հենց մեր գործն է, մեր աշխատանքն է եղել, որտեվ այդ մարդիկ մեզ հետևում են, այդ մարդիկ աջակցում են, մեր հետ են, միասին ենք եւ ամեն մի մեր եթերը իրոք լսել են, հասկացել են, ոնց որ ասում են, թացը չորից տարբերել են։ Ես շատ ուրախ եմ, որ մենք կարողացել ենք այդ հարցով օգնենք մեր ժողովրդին, որովհետեւ շատ դժվար է, երբ որ դու ինչ որ մի օրենքից տեղյակ չես, կողքից մանիպուլյացիաներ են անում, Պարզ բան է, դու էլ մարդ ես, միանգամից սկսում ես վրդովվելը։ Դրա համար եմ ես ուզում, որ ես ու դու նաև օգնենք մեր ժողովրդին ճիշտ վերլուծելու ձևը, հա? Այո։ Իհարկե ճիշտ վերլուծելու համար պետք է առաջինը հանգստանալ, այսինքն այդ կրակը, այդ կռուգը, որ կա, այդ որ վառվում է, չէ՞ մեջը մարդը որ լսում է, նախ ընդեղից դուրս գալ, մի հատ կողքից նայել, այսինքն այդ պահը որպեսի մարդը ինքը իրան կարողանա ասի ստոպ, հանգիստ, մի հատ գնա ջուր խմի։ Մերի ջան, մեր մոտ սենց բան կա, տես, այս հոլանդական, սկանդինավական նույնպես դաստիարակչական եւ դպրոցի հիմնական ձևը, որը սրանք արդեն 20-25 տարի արդեն ворթեգրել են, սա է, որ չպետք է երեխային կամ թեկուզ չափահասին սովորեցնես թե նա ինչ մտածի, այլ թե ոնց պետք է մտածել։ Լոգիկայի սահմաններում, թե ոնց դու A-ից մինչև B գնաս։ Ու դա իսկապես, այո, ես քո հետ 100% համաձայն եմ, դա մի հատ այնց դժվար process է, որը ես ինքս դեռ սովորում եմ, բայց մենք միասին բոլորովս պետք է վերլուծենք ու հասկանանք թե ոնց է դա աշխատում ու ընկալենք։ Դա իսկապես այդպես է։ Բաներ կա, ես քեզ ազնիվ խոստովանեմ, Էդվին ջան, բաներ կա կարդում եմ կամ լսում եմ, սկզբից ես էլ չեմ հասկանում ինչ է կատարում։ Դա նորմալ է։ Եթե մարդը սկզբից չի հասկանում ինչ է կատարում, տեմ բոլե առավել եւս քաղաքականության մեջ արի հասկացի ինչ է կատարվում, խոսքի օրինակ։ Բայց չէ որ չհասկանալը ամոթ չի։ Ամոթ է, երբ դու շտապում ես քար նետել, շտապում ես քննադատել, առավել եւս, երբ որ դու քննադատում ես ու չես առաջարկում ոչ մի այլ տարբերակ, հա? Причем գործող տարբերակ, որտեղ տարբերակները շատ են առաջարկում, որի իրավունքը չունի պետությունը, կամ դա իրոք բառից բուն իմաստով հիմարություն է այդ առաջարկը, հա? Սենց ասեմ։ Այսինքն մարդիկ պետքա սովորեն, թեկուզ եւ չեն հասկացել, դրանից չամաչեն, լռեն ուղակի։ Ես իմ գրառման մեջ վերջում գրեցի, ձեզ կփրկի ամոթից ձեր լռությունը, լռեք գոնե։
հասկանում ես, պարտադիր չի ես ամեն ինչ հասկանամ, ես ամենագետը չեմ, ու ես խոստովանում եմ, որ ես ամենագետը չեմ, ես կարող եմ մի ժամ, 2 ժամ, մի օր հետո հասկանամ ինչա կատարվում, ամբողջ աշխարհը չէր հասկանում ինչա կատարվում Ղազախստանում, զատո ամբողջ Հայաստանը մեղադրում էր Փաշինյանին, այսինքն ինքան հեշտ է մեղադրելը, շատ հեշտ է մեղադրելը, բայց մի հատ գլուխդ կոտրես, հասկանաս ինչա կատարվում, մի հատ վերլուծես, 4 կողմից ամեն ինչին նայես, երկրի կողմից դեպի Հայաստան նայես, Հայաստանից դեպի աշխարհ նայես, մի հատ այդ ամեն ինչը վերլուծես, հասկանաս, բոլոր ծրագրերը դրանից առաջ մի հատ վերլուծես, հա ինչ ծրագրեր են ունեցել խոսքի, ումա դա վիգտնի, ում վիգտնի չի ոնց որ այս ամեն ինչը ժամանակի հարց է, վերլուծության հարց է, ոնց որ ասում դնում ես ինքդ քեզ տանջում ես, բայց խի քեզ տանջես, կարելի է մտնել Փաշինյանի էջի տակ մի հատ լավ լոճվել, չէ, ես համամիտ չեմ, սխալ ես արել, մի հատ շուտ արա հետ կանչի։ Մերի ջան, իմ կարծիքով սկիզբը եմ, որ ասում ես, որ սկսում ես ինչ-որ թեմայի շուրջ մտածել, բան, երկու մաս կա, որը պետք է մենք տարբերենք։ Մեկը կա էմոցիոնալ մասը, մեկն էլ կա իրական, էմպիրիկ, ռացիոնալ մասը, որը ասենք իսկական սիտուացիան։ Երկուսն էլ օքեյ է, բայց տարբերությունը պետք է հասկանանք։ Տես, դու որ հիմա ինձ հարցնես, ասես քո դուրը գալիս է, որ հայկական զորքերը գնացել են Ղազախստան, ես քեզ միանշանակ կասեմ ոչ։ Ինչի պետք է Հայաստան հայկական զորքերը լինեն Ղազախստան։ Ասեմ, այդ ինչ կներես արտադրության, այդ ինչ ապուշ բան է, որ հելնես կին արմատ էնել հելնի այդ Ղազախստան ինչ։ Բայց էդի հասկացանք, դա էդ իմ էմոցիոնալ մասն է։ Ես ուզում եմ որ հայ զինվորը Հայաստանի սահմանը պաշտպանի։ Բայց երբ մենք գնում ենք, սկսում ենք այդ ասենք էմպիրիկ, իսկապես եմ որ ասում աշխարհի հարցերով նայենք ոնց որ կա ու տարբեր մասերը ոնց որ ասեցիր քաղաքականություն, դիվանագիտություն, էկոնոմիա, այնտեղ թշնամիներ, ընկերներ, շահեր, որ վերլուծում եք, նոր հասկանում եք թե ինչ է կատարվում։ Բայց այդ էմոցիան մնում է։ Ինչքան էլ ես հիմա Փաշինյանի հետ համաձայն լինեմ, որ մեր զորքերը պետք է գնային, մտածում եմ, ինչի պետք է մեր զորքերը գնան, որ էմոցիայի հարցով, այդ տարբերությունը որ հասկանանք, արդեն բան, բայց որ արդեն խառնում ենք, հասկանում ես, հոլանդացուն, այս հոլանդացին այնքան է զարգացած, հավատա, ասենք ինտելեկտով ոչ միայն այլ կրթությամբ, որը եթե ես հոլանդացուն, ես ասում եմ, սենց բան ասեմ, որ օրինակ ես Գերմանիա չեմ գնում, որովհետև գերմանացիք երկրորդ համաշխարհային մեզ ստեղ սպանել են, հոլանդացին իմ վրա կխնդա։ Կասի տղա ջան, այո, մեզ 20 միլիոնով սպանել են, բայց դա էմոցիա է, մենք էմոցիայով չենք շարժվում։ Հասկանում ես, այդ բանը, որ ասում են Ղազախները մեզ մենք որ պատերազմ եղավ Ադրբեջանին օրինակ ասենք շնորհավորեցին։ Մենք ինչի պետք է գնանք այնտեղ։ Ասում ես, դա այստեղ առաջի դասարանի դպրոցականի մտածելակերպ է։ Եթե էմոցիա է, հա, այդ էմոցիոնալ բան է, որը այդ տարբերությունը պետք է անպայման արվի։ Եթե մենք դա չանենք, ուրեմն խառնում ենք։ Իսկ եթե այս քաղաքական հարցերում էմոցիա է լինում, դա արդեն ռեալ չի, դա արդեն ճիշտ բանի, լավ բանի չի բերի։ Էդվին ջան, ես մի հատ բան եմ սենց ասել, ինձ համար հետազոտել, հա։ Բոլոր մեգապոլիսներում ապրող ժողովուրդը էմոցիա չունի ասոբը, սենց ասեմ, հա։ Էդի ինչից է գալիս։ Գեր ծանրաբեռնություն։ Այսինքն իրանք առավոտ ժամը 8-ից մինչև գիշերվա 1000-ը աշխատում են, մինչև հասնում են տուն, իրանք ժամանակ չունեն էմոցիաներին տրվեն։ Այսինքն էմոցիաների ավելի շատ տրվում են պարապ մարդիկ։ Էսի իրոք ճիշտ վերլուծություն է, հետո որ մի քիչ խորը մտածես, ինձ հետ կհամաձայնվես, որտեղ էդի տենց է։ Այսինքն մեգապոլիսում ապրող մարդիկ իրանք այդքան էլ էմոցիոնալ չեն։ Օրինակ ստեղ, եթե գնաս ինչ-որ մի գյուղեր, հա, Մոսկվայից հեռու, որ գնաս, մարդիկ սենց ջիգարով, ոնց որ ասում են, դավերցիվի, սեղանը այն ամենավերջին ագուրճիկ, մանդարինճիկ կանի կդնի դեմը։
Բայց Մոսկվա հələ փորձի մտնես, դուրս գիտեն էլ բացի, տունը մարդ չկա в общем։ Էդ ինչից է, այսինքն մեգապոլիսներում միշտ խնդիրները շատ են, այդ երուսերը շատ է, մարդիկ հոգնում են, այդ էներգիայից հոգնում են եւ այլն եւ այլն։ Ինձ թվում է հենց как раз այդ է եղել խնդիրը, որ 100 տարի շարունակ մեր հայ ժողովրդին, ես օրինակ հիշում եմ սովետի ժամանակ ժամը 2-ին 3-ին հայրս իր աշխատանքը վերջացնում էր, մայրս 5-ին 6-ին էր վերջացնում, ես չգիտեմ ինչ է նշանակում 5-ին վերջացնել աշխատանքը, իմ համար դա մի հատ մութ աշխարհ է, հասկանում ես, չէ՞։ Հա, ու իրան դրանից հետո կարողանում էին իրանց թույլ տալ ծնունդ գնալ, ինչ որ հենել զբոսնել եւ այլն, այսինքն sense նորմալ հավասարակշռված կյանք էր, հասկանում ես, չէ՞։ Ու այդ մարդկանց էմոցիաները իհարկե շատ վառ է, այսինքն եթե մարդը պարապ է, իր էմոցիաները շատ են։ Ու այս 100 տարվա մեջ շատ լավ օգտագործել են մեր էմոցիոնալ այս ազգին սուտ թեզերով, այսինքն տես դու գերմանացուն օրինակ վերեցիր, չէ՞, որ 50 միլիոն մարդ են սպանել, կներեք, էլի դա թիվա գնա գալիս են խոսքի։ Մեզ 1.5 միլիոն են մորթել, բան չասեցի, բայց այնտեղ էլ 50 միլիոն մորթեցին, էլի։ Ու տես ինչքան սիրուն այդ ամեն ինչը կարգավորեցին, հիմա յուրաքանչյուր հային ասա գերմանացին քո թշնամին է, կխնդա վրեդ, ոչ թե քո երկրի ժողովուրդը կխնդա, այլ հայն էլ կխնդա։ Բայց տես թուրքի վրա չի խնդում, եղբայր։ Թուրքի պահով չի խնդում, որովհետև սնուցել են այսքան տարի։ Այդ էմոցիաների վրա են խաղացել, հասկանում եք, որովհետև որ ճիշտը խոսենք, թուրք ազգը կապ չունի։ Ընդհանրապես ոչ մի պատերազմի եւ այլն դրանց մեջ ազգերը կապ չունեն։ Կապ ունեն ղեկավարները, կազմակերպիչները։ Իրանք են մեղավոր, իրանք են ոնց որ ասում բախում այդ ազգերին, հա, որ տենց վերցնես մենք հավատացյալ ազգ ենք, հա, քրիստոնյա ազգ ենք, ցենց ասեմ։ Տես անգամ ինչ ունենք, անգամ մեր տեր հայրերը կարողա կանեն ինչ որ մի հայ ասեն դու թուրք ես։ Տես ինչ մեղք են գործում, այսինքն Աստված ստեղծել է այս երկիրը, Աստված ստեղծել է այդ բոլոր ժողովուրդներին, Աստված թույլ է տվել որ լինեն տարբեր հավատքներ։ Դու ով ես մարդ արարած, որպես նստես, քննադատես թուրքա, մուսուլմանա, կամ էսա, կամ այնա։ Ես մի անգամ իմ եթերի ժամանակ ասեցի, դու ծնվել ես, դու փորձիր մարդ դառնաս։ Առաջին քո գործը նա է, որ դու լինես մարդ, հետո որ մարդ կդառնաս, նոր փորձի դառնալ հայ, որովհետև հայ լինելը շատ դժվար բան է։ Ոչմ, ես ուզում եմ սենց թեմաներից մենք շատ խոսենք, որպեսզի մեր ժողովուրդը լսի։ Աշխարհում ասում եմ մի հատ բան կա, էլի ջան, որ մարդ պետքա ձգտի, արարածը պետքա ձգտի, որ գոնե դա լինի, որտեղ դա է, դա մարդն է, մարդ եղեք։ Դա ֆիլիսոփաները ասում են։ Ներողություն, մի հատ Bluetooth-ըդ փորձի անջատես։ Ժողովուրդ ջան, եթե նորից արձագանքի մի կես րոպեից նոր կերևա արձագանքումա, թե չէ։ Որ նաուշնիկով էր նորմալ էր, հիմա պրոստը անջատի, տեսնենք։ Ես կարող եմ նաուշնիկները միացնել, որ բան չլինի, բայց Bluetooth-ը Թուրքի պրոպագանդա չեն կանում, Վարժո Մելիքումյան, եթե ճիշտ կարդացի, ստեղ թուրքի պրոպագանդա չի, ես կարող եմ թուրքի փոխարեն ուրիշ ազգ ասեմ, ես կարող եմ ասել, որ կներես, որ Էդվին ջան, քեզ խոսքդ կտրեցի, ես կարող եմ թուրքի փոխարեն այլ ազգ ասեմ, ես շատ վստահ եմ ասում, որ մեր ազգը մի քիչ շատ վատ է վերաբերվում բոլոր մնացած ազգերին, բացի ֆրանսիացիներից, ամերիկացիներից, բայց Ամերիկայում էլ տարբեր ազգեր են, ու ընդհանրապես տենց ազգություն չունի ամերիկացի, իրանք տարբեր ազգերից հավաքված ժողովուրդ են։ Ես ոչ մեկի պրոպագանդան ստեղ չեմ անում, Վարուժանային, չէ, Վարուժո։ Լավ, ինչ է Մերի ջան, Վարուժոն գրում է թուրքը ասում է լավ եմ արել, մորթել եմ, պետք է մորթեն։ Վարուժո ջան, եթե թուրքը վաղը ասի լավ չեմ արել, մորթել եմ, կներեք։
կդզվի մեր վիճակը Թուրքիա հետ, ասենք դու կսիրես Թուրքին։ Մերին ինչ որ փորձում է ասի, Ժորժ ջան, մերի փորձում է հստակ ասեց, բայց մի հատ էլ ես էլ ասեմ, Նեբինին ասում է շահերի հարց է աշխարհի մեջ։ Շահ լինում է, գալիս են, չի լինում, չեն գալիս, ասենք ղեկավարներն են որոշում, այնտեղ քայլեր են անում։ Թուրքի վատ լինելը այնքանով է վատ, որ մեր շահերը նրանց հետ չի համընկնում։ Ասենք դրա համար ինչ որ չենք իրար հետ բանանում թշնամական, դե ցեղասպանություն ա եղել, իրան շահերը ուրիշը, բայց մերի ասածը դա օրինակ է, ասենք Թուրքի առումով, որովհետև հայը թուրքը թշնամական, ասենց ազգեր են համարվում իրար դիմաց, բայց օրինակը պարզ է, մարդը ասում է, բացատրում է, որ շահերի հարցը ու ղեկավարություններն են այդ շահերը բանանում։ Տեսեք Փաշինյանը որոշում կայացրեց, որ հապկի հետ միասին գնա Ղազախստան։ Դա մի հատ որոշում է Փաշինյանի կողմից, ասենք ես ու մերին այդ որոշման հետ կապ չունենք, բայց լիքը Ղազախ կարող է լինի, որ այսօրվանից հայերին ասենք ատի։ Դու ասի հայերը եկան սենց արեն, նենց արեցին, հասկանում եք։ Սա ուղղակի մտածելակերպի հարց է, ոչ թե ասենք կոնկրետ սենց ընենց։ Ես վստահ եմ, եթե դուք հիմա մեծ այտենց խոսացողներ շատ կան, իմ պապերը թուրքերի հետ, իմ անձամբ իմ պապը, պապուս հորը ադրբեջանցիների հետ ոչ ապրել է, ոչ հետները ամուսնացել է, ոչ հետները նարդիա խաղացել, իսկ Հայաստանում հայերը սովետի ժամանակ համ թուրքերի հետ ամուսնացել են, համ հետները կերե խմել են։ Ես չեմ էսի վատ բանով ասում, ուղղակի հասկանում եք Ժորժ ջան, ժամանակը եւ սիտուացիան եղանակ է փոխում։ Հիմա թշնամաբար, եթե Թուրքիա իրան լավ պահի, ասենք պատկերացրեք օրինակ, Թուրքիայում Էրդոգանը սատկեց, եկավ մի հատ ավելի ժողովրդավար, մի հատ տեսակ ու սկսեց փոխել ավելի շատ Եվրոպա, ավելի հակահայկական այդ բաները հանեց, ասենք մի 20 տարի հետո օրինակ ասենք մենք թշնամություն չունենանք մեծ հաշվով։ Իրանց այդ մեծ թուրանի պլանները չլինի եւ այլն եւ այլն։ Ես վստահ եմ բաներ կփոխվի։ Ես չեմ ասում գնացեք Թուրքին սիրեք, Աստված սիրեք, ում ուզում եք սիրեք, ում ուզում եք մի սիրեք։ Բայց մերին նա որ ասում է, այնտեղ ճշմարտություն կա։ Մերին ասում է մենք որպես քրիստոնյա ազգ, չէ՞, ասենք քրիստոնեությունը տարբեր մի հատ ավետարան է, բացում ես մեջը գրած է սիրի բոլորին, սիրի կողքինից, սիրի նրան։ Սիրի, սեր մի ատի, ատելությունը վատ է։ Մենք ասում ենք մենք աշխարհի ամենալավ քրիստոնյան ենք ու ասում ենք մենք ատում ենք սրանք չենք սիրում, սրա papan, սրա maman։ Իրար հետ չի բռնում։ Հանդուրժողականության կոչ անում մերին, որը շատ ճիշտ է։ Միառժամանակ հանդուրժողականություն, միառժամանակ ասում է լոգիկայի մեջ եւ խելացի ձևով։ Այն որ ավետարանում ասում է մի երեսիդ խփում են, այն մյուս երեսիդ էլ պահի, այո, բայց երրորդը որ գալիս է, արդեն պետքա չթողես։ Այն որ ասում է ադամատները խոզերի առաջ չեն լցնում։ Ոնց որ ես 100% համամիտ եւ համաձայն եմ մերի հետ այս հարցում 100%, ոչ թե 95%։ Մի բան էլ ավելացնեմ, Էդվին ջան, շնորհակալ եմ, որ բացատրեցիր Վարժոյին, հենց հիմա նոր ճիշտ կարդացի իր անունը, որտեվ սև ֆոնի վրա արդեն տեսա։ Վարժո ջան, ուրեմն տեսեք, որ ասում եք թուրքը ասում է լավ եմ արել, մորթել է։ Ինձ մի հատ այդ թուրքին ցույց տվեք, էլի, որ ասում է լավ եմ արել, մորթել եմ, դա մեկ։ Երկրորդը, եթե դուք նկատի ունեք Գորժ գայլերին, իրանք բոլոր տեղերում են իրանց այդպես պահում, Գորժ գալերի այդ կազմակերպության պատճառով մենք չպետք է բռնենք ամբողջ ազգին ատենք մինչև կյանքներիս վերջ։ Էդի երկուս եւ երրորդը, ես հակառակը կարող եմ ձեզ ապացուցել, որ շատ թուրքեր հենց հիմա գիտակցում են, որ իրանք գտնվում են հայի տան մեջ, այսինքն իրանք գիտեն, որ իրանք պապական տունը հայի է պատկանել, իրանք պատրաստ են անգամ այդ տունը տալ, իրանք խնդրում են իրանք ղեկավարից, որ Եղեռնը պրիզնատ գա իրանք ղեկավարը, որ այդ մեղքը իրանք վրից հանի, որտեվ իրանք վատ են զգում, որ իրանք հայի դեմ նման մեղք են գործել, ու այդ մեղքը միջև հիմա իրանք վրա է։ Այսինքն թուրքը թուրքի ռոյս, էլի ոնց որ ասում են, պետք չի համատարած բռնել, ասել բոլորն են վատ։ Այո, կան, որոնք մորթել են հայերին։ Այո, կան նաև նման ադրբեջանցիներ, բայց հիմա որ նայում ես խոսքի, ադրբեջանցու մորը խոսքի, ինքը նույն ձևի վառվում է, տառապում է, որ ինքը իր ազավակին կորցրել է։ Մենք բոլորս էլ մարդ արարած ենք։
հայի մեջ էլ կատականք, այլ ազգերի մեջ էլ կատականք, ես լրիվ ստեղ ուրիշ պրոպագանդա եմ տանում, Վարժո ջան, ոչ թե Թուրքին սիրեք, այլ ինչքան հանդուրժողական լինեք կամ ավելի հանգիստ նայեք տարբեր անցյալում կատարված թեմաների, այնքան ձեր հոգին կլցվի ուրախությամբ, իսկ եթե մարդու հոգին լցված է ուրախությամբ եւ հանգստությամբ, նախ իր ճանապարհներն է բացվում դեպի բարելավում, հա, իր կյանքի համար։ Երկրորդն էլ այդ էներգիան իր երկրին է լավ բաներ բերում։ Ես իմ ասածը այն է, որ ինչքան իմ ժողովուրդը լավ բանի մասին մտածի, այնքան իր երկրի վրա բարի ամպեր կկուտակի, հասկանում եք, այսինքն մենք 100 տարի բողոքվել ենք, լացել ենք, տառապել ենք, լծի տակ ենք եղել, ու դա այդպես էլ կշարունակվի, եթե մենք մեր մտածելակերպը չփոխենք, որովհետև մենք մարդ արարած իրանից շատ հզոր բան է ներկայացնում։ Մենք մեզանից էներգիա ենք բաց թողում, բայց այդ էներգիան չի կորում, ինչ որ միտեղ, ինքը կուտակվում է։ Հետո այդ ամեն ինչը մեր գլխին է լցվում։ Ախրը այդ ամբողջ համացանցը անեցք։ Ախրը այդ անեցքը չի կորում։ Նամանավանդ որ գրում եք, զգում եք այդ ամեն ինչը գրելուց։ Դա շատ վատ բան է, ոչ թե դուք ուրիշին եք վնասում, դու ինքներդ ձեզ եք վնասում, ձեր երկրին եք վնասում, կամ հայհոյանքը, այդ ինչ ամենատես հայհոյանքի համար ուզում եմ ասեմ, էլի անպայման։ Տղաներ, տղամարդիկ, դուք որ դուրս եք գալիս, ինձ եք գրում, ինձ չեք էլ ճանաչում, ես ով եմ, մեկա ձեր այդ հայհոյանքներից, այդ որակավորումներից, ես չեմ դառնա այդ մարդը, դա 100% չեմ դառնա, բայց եթե դու տղամարդ մտնում ես, հայհոյանք ես գրում, դու ինչքան կորած մարդ ես, ուզում եմ այս պահը շատ ուշադիր լսեք, յուրաքանչյուր հայհոյանք գրողը կորած մարդ է, ասեմ խի, որովհետև ինքը պոտենցիալնի քֆուր ուտող է, ասեմ խի, եթե դու հայհոյանք ես գրում, դու ուրեմն պատրաստ ես, որ քեզ մերել քրվեն, երեխա էլ քրվեն, պատասխանեն, էլի, այսինքն ծնող, կին, քո ընտանիքին վերից վար դնեն ու վերցնեն, ու դու ոչինչ չես կարող անել, այսինքն դու մտնում ես ինձ հայհոյում ես, կարա իմ եղբայրը մտնի, քո կին, երեխա, սաղին քրվի, այսինքն դու պատրաստ ես դրան, դու պատրաստ ես այդ հայհոյանքը, ուտես, ռասուշ, մտնում ինձ ես գրում, ժողովուրդ ջան, ես խնդրում եմ, մի քիչ երկար մտածեք մի բան, որ անում եք, հալավ, ես եմ, ուշադրություն չեմ դարձնում, բլոկում եմ, գնում ես, բայց չէ որ դու պետքա պատրաստ տնես, որ քեզ նույն կերպ հայհոյելու են, քո ծնող երեխակին հայհոյելու են, դու ուրեմն պատրաստ ես դրան լսես, այ զարմանալի պահ է այս պահը, Էդվին ջան, ես հարց եմ տալիս, այ մանավանդ, Մերի ջան, այ մանավանդ այս բանի համար, որ դու ասեցիր, ասենք այդ ձևը մտածելակերպի, քեզ շատ սիրում հարգում եմ, ասեցի շատ սուր միտք ունես դու ու բախտներս բերելա սովետական տարիներին չես ծնվել ու տղամարդ չես ծնվել, թե չէ շատ ուժեղ քրեական հեղինակություն կլիներ։ Տեսնում ես, այդ որ ասում ես Սաբրաշատ լոգիկայի մեջ եւ ասենք A-ից B ոնց է ստանում, ասենք բացատրում ես, որ եթե սենց է, ուրեմն սենց է, ու լոգիկայով բացատրում ես ոնց է լինում։ Բացի դրանից, հիմա այդ քֆուրի առումով ես բազմիցս ասել եմ, պես ես ինքս տղամարդ եմ, ասենք որ ասում եմ շատ տղամարդկային բաներ էլ անում եմ, շաբաթ 2-3 օր մարդ եմ ծեծում, ռինգի մեջ իհարկե ասենք շատ, բայց ասենք ուշունցից հեռու եմ, որովհետև ես կարծում եմ դա դեգրադացիա է, հասկանում ես, մանավանդ համացանցով այդ որ ասեցիր, ընդհանրապես ուշունց տալը, տես պապեկան բան է, ցանկացած մարդ իմ ծանոթներից, եթե շատ է ջղայնանում, մի հատ քֆուր է տալի հանգստանում է, հասկացանք, բայց մտնես առավոտից գիշեր քֆուրներ տաս, դա հիվանդություն է, դա մի հատ տգիտության բան է, որ շատ ցավոք սրտի ընդունված է, հիմա դու իսկապես ճիշտ ասեցիր, եթե ես կամ դու մտնենք քֆուր տանք, լսարանը կշատանա, ինձ գիտես ինչքան են գրել, ասում են տղա, ինձ գրում են, ասում են Էդվին ջան, մի քիչ այտենց կիրթ բան որ խոսում ես, ասում եմ մարդիկ չեն լսում, երկու հատ քֆուր տուր, բան ասում եմ կշատանա։
Դες բացատրում եմ, այդ շատացողների ես կարիքը չունեմ, ես չեմ ուզում, որ այդ մարդիկ, որը քֆուրի համար են գա, որ գան լսեն ինձ, ասեն, կտես քֆուր չկա, բլոգերներ, ասենք այդ որ ասում այդ մասը արդեն coverage ունենք, էլի ունենք մարդիկ, որ անում են։ Թող գնան այնտեղ լսեն։ Բայց քֆուրը իսկապես այդպես է, տարբեր հոգեբաններ եւ սոցիոլոգներ արդեն հետազոտել են այդ բանը, այն մարդիկ, ովքեր շատ են ուշուց տալիս մանավանդ վերջերս համացանցում է դառնում, այդ իսկապես դեգրադացիա է անում մարդու հետ, հոգեկան մտավոր վիճակը իջացնում է։ Ու ես չեմ ուզում, որ իմ ազգը այդպես լինի։ Ես մեկ-մեկ տեսնում եմ այդ քֆուրչի բլոգերների բանի տակ, տեսնում եմ կին արմատները լայք են անում եւ մի երկու քֆուր էլ գրում են։ Դա հասկանում ես։ Ես չեմ ասում ամոթա կամ նամուս, հարցը դրանում չի։ Դա ուղղակի սոցիոլոգիական, հոգեբանական եւ ինտելեկտի առումով դա դեգրադացիա է։ Դա իսկապես իջացնում է։ Դա ճիշտ բան չի։ Նաեւ Էդվին ջան, իրանք հայհոյում են, որովհետեւ որ ասում անիլաչ վիճակում են գտնվում, պատասխանել, չգիտեն ինչ պատասխանեն։ Չունեն այդ գիտելիքը, որ քեզ պատասխանեն։ Դու հոդված ես գրել, որի մեջ ոչ մի հայհոյանք չկա, ու մտնում է քեզ ամենավերջին բառերը, մեծահասակին, թորը ձեռը նստած, նկարով, քեզ ամենավերջին բառերը գրում է, ու մտածում ես, սա մայր է կոչվում։ Քեզ հետաքրքրում է, թե սա ինչ զավակա մեծացրել, ինչ մակարդակ ունի այդ զավակը։ Ու ես անգամ ասեմ ավելին, եթե այդ մայրերի զավակները, այն որ ասում են ինքնասպան չեն եղել, ուրեմն շատ ուժեղ մարդիկ են։ Ու Էդվին ջան, նախ գիտելիք չունեն, որ քեզ պատասխանեն, դրա համար sense տրափում են մեջտեղից, չգիտեն ինչ անեն, կամ հայհոյում են, կամ վիրավորում են։ Կամ էլ 100%-ով գիտեն, որ իրանց մասին ես խոսում, գիտեն, որ սխալ են, էլի ոչ մի արգումենտ չունեն, դրա համար դնում հայհոյում են։ Մերի ջան, կոնկրետ իմ առումով ես բարեբախտաբար հայհոյողներ համարյա թեղ չկան, իսկ նրանք ովքեր կան Facebook-ը շատ լավ մեդիում է, մի հատ կոճակ կա սխմում ես ու ուղարկում ես գրողի ծոցը, իսկ ինչ վերաբերվում է ֆիզիկական աշխարհում, ցանկացած ավել պակաս խոսացողին, հայհոյողին կամ ինչ-որ ուժեղ տղային, որ հանդիպեմ, կպարկասնեմ գետնին։ Դա ես ասում եմ, ես շատ բարի մարդ եմ, բոլորը գիտեն, շատ շնորհքին եւ բան, բայց որ մեկը չափերն անցավ, նա պարկելու է։ Հասկանում ես, ես այդ տեսակն եմ, որ մի հատ խփեցիր, հասկացանք, երկրորդը արդեն, հա, չէ, ես կարծում եմ մարդու ինքնասիրությունը, Մերի ջան, դա լավ է, մարդ պետք է ինքնասեր լինի մի քիչ, ոչ թե տրյապկա լինի, որ ինչ ուզեն անեն, ասեն, որտեղ բան ու ասենք դու հանդուրժ ես, դա ուղղակի միշտ չի որ ճիշտ է, պետք է հանդուրժող լինել ինչ որ չափերի մեջ։ Դրանից ավել ես կարծում եմ ինքս որ ճիշտ չի։ Բարեբախտաբար ես նորից եմ ասում, ես իմ այդ բանը որ դու բացատրեցիր, որ մտնում ես ինչ-որ մեկին ասենք բան ես անում, պետք է պատրաստ լինես, որ ես էդի չունեմ, որ մտնեմ ինչ-որ մեկին նեղացնեմ, ասենք անձամբ ինչ-որ մեկին քֆուր տամ, այդպես բան ասենք իմը չի դա։ Հասկանում ես, դրա համար կյանքը ուրիշ ձև է դասավորում, ինչ ցանում ես, նա էլ հնձում ես։ Ես Մերի ջան, ես էլ ասեմ, ես տարիներ եղել եմ նույնպես ոնց են ասում, ախրանայի պետ, Մեր ընկերը դուրս եկավ, մի հատ ավելացնենք նորից։ Էդվին ջան, որ մտնես մի հատ հայց գցի նորից։ Ժողովուրդ ջան, բոլորին բարի երեկո, ովքեր բարի ուշ գիշեր, այսինքն ովքեր տեղյակ չեն, մենք Էդվինի հետ սրանից հետո եթերներ ենք անելու։ Շաբաթը մեկ անգամ եւ ամփոփելու ենք քաղաքական, հոգեբանական, ուսումնական եւ այլ թեմաներ։ Թեմաներն էլ կարող եք հետագայում առաջարկել։ Էդվին ջան, շարունակեք։ Էդվին ջան, չգիտեմ ինչ եղավ կտրվեց, ուրեմն ես երկար տարիներ ուսանողական տարիներին, երբ ես սովորում էի, ֆիզիկապես շատ ուժեղ զարգացած էի ու ասենք աշխատում էի այդ որպես ախրանայի քաղաքապետարանի կողմից իհարկե արդեն ուղարկվել էի պետական ինչ-որ այտենց Էբինգը կվարտիր ասում են մեր մոտ այս տեղա, որ տարբեր կլուբներ եւ դիսկոներ կար եւ ես դա կառավարում էի։ Այդ ախրանային մեծն էի։ Դրան առաջ եմ երկար տարիներ գիշերները շաբաթ գիշեր կանգնել եւ այլն,
8-9 տարվա մեջ, որ ես այդտեղ կանգնել եմ, 2 անգամ է պատահել, որ ես ինչ որ մեկի պետքա հարված էի, որ հարվածել եմ, ասենք պարկացրել եմ։ Իմ գոլեգաները բոլորը ամեն շաբաթ տուրը դմփոցի մեջ էին։ Կռիվ, ծեծ կրտուկ, ասենք իրանք էին խփում, իրանց էին խփում։ 9 տարվա մեջ 2 անգամ դեպք է եղել։ Ու նույնիսկ ոստիկանությունը, որը միշտ ամեն շաբաթ գալիս է, նրանք զարմացած էին, թե ոնց կարող է դա եղնել։ Ու դա նրանից է գալի, իսկապես այդպես է։ Երկու բան է, որ ես զգացի, մեկը դա այդ վստահությունն է, որ դու հասկանում ես ինչ կարող ես անես, ու ասենք այդ էներգիան արդեն դիմացինիդ փոքրացնում է, երկրորդն էլ նա է, որ դիմացինին շնորհքին ձևով ես մոտենում։ Թեկուզ խմած, թեկուզ ասենք ինքը փոքր ճղված շորերով կապ չունի, շնորհքին եւ հարգանքով։ Եթե դու որպես ասենք լակոտավարի sense մեկի հետ խոսում ես, բան ես անում, դա արդեն պրովոկացիա եւ ասենք սխալ էներգիան է ստեղծում։ Իմ կարծիքով նույնը համացանցում նույնն է, ասենք մարդկանց այդ շնորհքին, որ վերաբերվես, հիմնականում մի հատ մեծ խումբ կա, որ տեսնում է եւ զգում է դա։ Բոլորը չեն, որ գռեհիկ են։ Այն ամենագռեհիկ մարդկանց պատահել է, որ ես տեսել եմ ինչ որ գռեհիկ, բայց որ շնորհքին մոտենում ես ջանով, բանով, եթե իրանք վտանգ չեն զգում դիմացինից, ասենք ամեն ինչ նորմալ է։ Դա էլ է։ Դու նկատեցիր, որ ես շատ սուր քննադատություններ եմ անում, հա։ Ես հասկանում եմ, որ ես կարող եմ պատահի նման նամակներ ստանամ, հա, ում որ սուր քննադատել եմ, դա դուր չգա, բայց նրանք չեն մտնում ինձ ասեն, որ դա այդպես չի, այսպես է, կամ ինչի ես այդպես ներկայացնում, եթե այդպես չի։ Խոսքի իրանք գիտեն, որ ես ճիշտն եմ ասում։ Ուստի իրանց մնում է մենակ հայհոյելը։ Մի անգամ այդ որ դու ասում ես մարդ ինքնասիրություն պետք է ունենա, հա, թույլ չտա եւ այլն եւ այլն։ Հիմա տես, մի քանի դեպք ա եղել, որ ինձ ամենավերջին հայհոյանքները իրանց մուսուլմանական ֆանտազիաներով սենց նամակներ են ուղարկել, իրանց սեքսուալ ֆանտազիաներով, էլի, ամենաճոխ ձևով։ Ես ճիշտն ասած, իմ մեջի կնոջը ասել եմ լականջներդ փագի։ Ու ես ինչ որ պետքն է, որ ասում եմ տղավարի, այն օրն եմ գցել շունը ձեռից հաշ չի արել։ Այն օրը, որ այսինքն ես սենց ասեմ, ես երբեք մամայի բալա չեմ եղել փոքրուց։ Ես էլ նույնպես քո նման պարապել եմ փոքրուց։ Ես ավելի շատ տղաների հետ եմ ընկերություն արել, քան թե կանանց։ Հա, սենց մի քիչ ռիսկով աղջիկ եմ եղել։ Բայց դա չի նշանակում, որ տան մեջ աղջիկ չեմ եղել, էլ են էլ ոնց եմ եղել։ Ամեն ինչ էլ հասցրել եմ, բայց ես ավելի շատ ասել եք, ես պետք է տղա ծնվեի։ Այդ տեսակն եմ, իմ էներգիան է այդ տեսակը։ Ես մարդկանց հետ կարող եմ շատ հանգիստ խոսել, բացատրել։ Իմ ադմինիստրատորն ասում են, որտեղից քեզ այդքան համբերություն, այդ պրոստինները գրում ես, բացատրում ես, անընդհատ նույնը բացատրում ես։ Իմ լսարանն էլ է ինձ անընդհատ ասում, Մերի ջան, հալալա քո համբերությունը, բայց նամակներ կան, որ իմ համբերությունը ոնց որ ասում է կորում է, ու ես շան լապը լսնում եմ իրանց գլխին, իրանց բառերով։ Ու մի երկու անգամ գիտես ինչ ա եղել, Էդվին ջան։ Զարմացած գրել են։ Բայց որտեղից քեզ այդքան դուխ, կամ դու ավելի դուխով ես, քան թե ինչ որ մեկը, եւ այլն, ու դու զարմանում ես մարդու մակարդակի գաղափարի վրա։ Այ շանցանուն, դու մտել ես ինձ ամենավերջին բառերն ասում ես, երբ որ դու պատասխան ես ստանում հարիր քեզ, դու զարմանում ես կամ էլ սկսում ես ինձանով հիանալ, մեղայ ասում, ես ինչ բաներ, ինչ եմ ուզում ասեմ, Էդվին ջան, մարդիկ կան, որ բացի այդ լեզվից ուրիշ բան չեն հասկանում, հասկանում ես, այսինքն դու փորձում ես մարդավարի խոսել, նորմալ բացատրել, չէ, եղբայր, ինքը հենց էլ բառերով ա ուզում լսի, նոր տեղ ա հասնում, կան այդ տեսակները, այսինքն, գիտես ում հիշեցի, Հայկ Մարությանին հիշեցի, այն կարգին հաղորդում կա, չէ, մի հատ որ գալիս է, ասում է, արա պետո, ասում ես, հələ դուռը չես բացել, հետո մի քանի անգամ բացում է, այդում գալիս է, տեսնում է չի աշխատել, բռնում ծեծում է, հաջորդ օրը գալիս է, տեսնում է սաղ արել է, ասում ես ոնց եղավ, ասում է դա այն ժամանակ լավ չէիր բացատրում,
Այդ տեսակի մարդիկ կան, այո, այդ լեզվը որ խոսում ես, իրանք շատ լավ հասկանում են։ Ուստի կյանքը ինձ դրթեց, թե Մոսկվայի կյանքը, թե вообще իմ անցած կյանքը, все-таки արդեն քիչ տարիք չունեմ։ Տարբեր լեզուներ սովորել։ Ստիպված եղա։ Հասկանում ես, որովհետև մարդիկ կան նորմալ լեզուն են հասկանում, մարդիկ կան մենակ դուքով են ընդունում, այսինքն ընդհանրապես փակվում են, եթե դու դուքով չես խոսում։ Իրանք ավտոմատ, չգիտես խի, որոշում են, որ դու իրանք չես հարգում։ Հասկանում ես։ Մարդիկ էլ կան մենակ չերեզ այդ լեզու են հասկանում։ Եթե իրանք մտել են քեզ այդպես գրել են, դու մի հատ բռնում ես, ադուշի սենց ոնց որ ասում ես։ Նոր այդ ժամանակ սկսում են քեզ արդեն հարգանքով։ Իրանց մոտ դա արդեն ինչ որ պակասած է, որ դու դուխով աղջիկ ես, քո հետ չի կարելի, բայց խի։ Այս է խնդիրը։ Խի եք հասցնում այդ աստիճանի։ Հասկացանք ես սուր եմ քննադատում։ Դու էլ մտի սուր քո դողոտները բեր։ Հա? Չէ, չեն կարող։ Ասում եմ, Մերի, ասում եմ, պարզմա լիքը լեզուներ ենք խոսում։ Գործի ընդունվելուց, որ հարցնում են քանի լեզու եք խոսում, կարող մի 20-25 հատ գրենք։ Հաստատ։ Կա տենց բան։ Ու այդ խնդիրը շատ մեծ է համացանցում։ Ես զարմացած էի մի անգամ, մի հատ տղամարդ հայհոյանք էր գրել, շատ լկտիաբար էր գրել այդ հայհոյանքը։ Ու ես որ տեսա, որպես ադմինիստրատոր խմբում, մտա, որ ես իրան բլոկեմ, որովհետև ինչ որ մի օկտատեր բողոք էր գրել, դրա համար ես տեսա այդ հայհոյանքը։ Ու մտնեմ, ինչ տեսնեմ։ Մի հատ կին գրել է, ափսոսա պահեք ձեր կանանց համար, Էդվին ջան։ Կնոջ համար էլ չէ, կանանց համար։ Դարի ու դիմացի։ Դու հասկանում ես, ինչքան խորնամ է խնդիրը։ Այս խնդիրը պետք է իրոք լուծվի, որ դու ասում ես, տեսնում ես կանայք կան այնտեղ, մի երկու բառ էլ իրանք են գրում, կանայք կան դրանցից լավ են զգում։ Մենք պետք է այս մակարդակից իրոք դուրս գանք, էսի շատ մեծ խնդիր է, ահա որ մեծ խնդիր է, ես նորից եմ կրկնում, դրա պատճառը, ամենաբուն պատճառը նա է, որ մարդը ինֆորմացիա չունի, մարդը գիտելիք չունի, մարդը չգիտի քեզ ոնց պատասխանի, բայց ինքը ցավ է ապրում այդ պահին, ոնց որ ասում եմ, մռմռացնում է քո գրածը իրան, հասկանում ես, ինքը ուզում է անպայման քեզ կծի, բայց ոնց կծի, մենակ հայհոյանքն անեն, բայց նորից եմ կրկնում, հարգելի տղամարդիկ, եթե դուք մտնում եք, հայհոյանք եք գրում, ուրեմն դուք պատրաստ եք, որ ձեր մեր ու մանուկ սաղին դնեն ու վերցնեն, ուրեմն դուք այդ տղամարդն եք, պատրաստ եք, որ ձեր ծնողին, ձեր զավակին, ձեր կնոջը վերցնեն ու դնեն, հենց համացանցում, ու դուք ոչինչ դրա դեմ չեք կարող անել, այնպես որ երկար մտածեք, մինչև մտնել հայհոյանք գրելը։ Էդվին ջան, էլի բան ունես ասելու։ Ես Այնքան հաճելի է շփվելս, այնքան լավ է։ Հա, այն սկզբում ասացինք երկար եթեր չանենք, բայց չստացվեց։ Եթե ուշունց քֆուր, ապա նարդիի ժամանակ, սենց ասեմ։ Այն պապեկան ծերերը, որ գցում են մի հատ սենց նկար կա, Մերի, չգիտեմ, տեսել ես թե չէ, նկարել են այդ։ Ես մենակ դաղալ եմ գոռում, ուրիշ ոչ բան։ Չէ, մի հատ սենց նկար կա, սա կլասիկ մի հատ նկար է, սենց երկու հատ բիձա նարդի են խաղում ու այդ մոմենտին գնդակ է երեխեքի, սենց գալիս է նարդու վրա ու նկարել են։ Ու վերևը գրած է պապեկան են հին օրհնանքներից, այդ ասելուց մի 2 վայրկյան առաջ։ Մերի ջան, իսկապես շատ հաճելի էր, այս պրոյեկտը մենք կքննարկենք եւ որ ասում իրականացնենք, հետևորդներն էլ ոնց որ արդեն գրում էին տարբեր անուններ ֆորմատի համար, շատ շնորհակալություն հրավերքի համար, մենք վաղը ուրեմն Ժորժ ջան հանդիպելու ենք Մերի հետ միասին Հայաստանում ժամը 9-ին, Ռուսաստանում 8-ին, Եվրոպայի ժամով 6-ին, իսկ Լոս Անջելեսի ժամով առավոտյան 9-ին, խնդրում եմ բուձելնիկը դրեք, հանկարծ չքնեք 9-ին զարթուն կոֆեյով բանով, վաղը կհանդիպենք։ Ժողովուրդ ջան, ուզում եմ ասեմ, որ մենք մեր եթերները անելու ենք իմ պաշտոնական էջով, երկրորդը մենք հայտարարում ենք սենց կաստինգ, մրցույթ,
Դուք կարող եք առաջարկել մեր հաղորդումներին ինչ որ անուն եւ այն անունը, որը շատ լայքեր կհավաքի, մենք ես ու Էդվինը կնստենք, կմտածենք այդ անվան շուրջ, հա, որ մեր հաղորդումները անվանենք ձեր առաջարկած անունով, մեզ առավել եւս հետաքրքիր է, եթե դուք մասնակցեք սրա մեջ։ Երկրորդը, մեր եթերները լինելու են շաբաթը մեկ անգամ, որ օրը մենք անպայման Էդվինի հետ նորից կորոշենք, որպեսզի դուք բոլորդ արդեն պատրաստ լինեք հենց այդ օրվա եթերին, այնպես չլինի, որ անակնկալի նման մտնենք, իսկ թեմաները դուք նախորդ կարող եք մեզ գրել։ Այսինքն մենք կգրենք, որ եթերը խոսքի շատ է ինձ դուր գալիս ռուբրիկա այսօր։ Կստացի տենց ռուբրիկա ունեի ես առաջ, ռուբրիկա այսօր, պրիկալվոս էլի, ու գրում էի ինչ հա կատարվել այսօր, եթե լավ բաներ էին, գրում էի էլի խոսքի։ Կարելի է այդ թեման էլ երկուսով շարադրել, Էդվին ջան, ռուբրիկա այսօր, հետաքրքիր թեմա է։ Այնպես որ ժողովուրդ ջան, կարող եք ձեր հարցերն էլ գրել, որպեսզի մենք մի շաբաթվա մեջ ես ու Էդվինը շատ կորեկտ, կարճ ամփոփենք այդ թեմաները, թեմաները լինելու են տարբեր, քաղաքական, հոգեբանական, դաստիարակչական, ուսուցական, в общем, ուսումնական, սենց ասեմ, հա, խոհարարական, ամեն թեմաներով, այո, ինչու՞ ոչ։ Ես օրինակ երկու հատ ստեղծած սալատ ունեմ, նու, աղցան ունեմ։ Ես ձվածեղ կարամ սարքեմ, էդ էլ է բան։ Սա լինելու է մեր ընտանեկան, սենց ոնց որ ասում են, երեկոն, որտեղ ես ու Էդվինը կամփոփենք ամբողջ շաբաթվա իրողությունները, եթե ինչ-որ մի բանով մենք կարող ենք ձեզ կօգնենք, դուք էլ մասնակցեք, շատ ուրախ կլինենք ձեր հետ հանդիպել, դուք անդադ գրում եք Մերի ջան, եթերի ենք սպասում, мне скучно одной։ Այնպես որ ես ու Էդվինը կմտնենք, այսինքն կզրուցենք, ձեր հարցերին էլ կպատասխանենք։ Էդվին ջան, ես քեզ շատ շնորհակալ եմ, որ համաձայնվեցիր սենց սպանտանը մտնենք եթեր, ինձ թվում է ժողովրդին էլ դուր եկավ այս պահը։ Միշտ նոր հանդիպում, այն որ ասում է Спасибо за содействие։ Այդ ոնց է հայերեն։ Համագործակցության համար շնորհակալություն։ Շնորհակալ եմ համագործակցության համար, ինչ լավ է, թարգմանիչն լինելու եթերում։ Մերի ջան, մեկը լի իմ համար թարգմանի, ես էլ մեկ հոլանդերեն, անգլերեն։ Մերի ջան, քեզանից էլ շատ շնորհակալ եմ, հարազատ ջան։ Ես քեզ շատ սիրում հարգում եմ, հարգելի հետևորդներ, ձեզ իսկապես շատ սիրում հարգում եմ, մնացեք բարով, Աստված ձեր հետ։ Կապի մեջ, Մերի ջան։ Աստված քո հետ։ Վաղը կտեսնենք, կխոսենք։ Միշտ նոր հանդիպում, վաղը սպասում եմ եթերին, Երևանի ժամանակով 21:00, Մոսկվայի ժամանակով 20:00, Եվրոպայի ժամանակով 18:00, Ամերիկայի ժամանակով ոնց հասկացա առավոտյան 9:00։ Այնպես որ բոլորից սպասում ենք, միացեք։ Էդվին ջան, շնորհակալ եմ եթերի համար։ Բարի գիշեր։ Հաջողություն, բարի գիշեր։